Ահա։ Միանշանա։ Ահա Սիկ ժողովուրդ ջան։ Նայեք մեր երկրի գեղեցկությունը։ Աչե, ձեր չկա։ Ահա Վասիկ։ Բարձրանում ենք Խուստուպի գագաթ, Գարեգին Նժդեհին մեր զորավարին այցելության։ Իսկականից որ բոլոր պասաժիրները ի՞նչ են, վերև կերնի ավտոն էլի։ Արթուր, հիմա իմացար ինչ էի ասում։ Ֆրադոն էլ ֆրիզավոյ տեղով գալիս, ֆրադոն էլ էլիքս զորավ ա էլի։ Կբարձրանա։ Ես շատ եմ ճամփին գովացի այդ մեքենան, ճակ։ Աբարոտ է, չէ՞ դրա բարձրանա։ Չէ՞ դա վինիսը, վինիսա։ Ես չէ, էլիքս, դիպ, դեմ մնա։ Դեմ գալ։ Վինիսա արխայա։ Ահա նա քնում։ Ես նույն մեքենայից ու բարձրանում, հա։ Դրա էլիքսը ավելի մեծ։ Մայստեղ կարամ էշտեղ անի, նայ մեջտեղ հենց դա։ Ո՞տար տեղ։ Այո, ինչ են ձեր զգացողությունները։ Հրաշալի, մաքուրոտ, շենք են կսակեն, դրենք կսակեն, դրերը կա, դրերը մի կրոջ։ Ես կողմ եք եք ժողովուրդ։ Ես գիտես չէ, որ մենք 100 տարի քշում են։ Բայց եղբայրս է դնակ նարկոզը հայերի համար են ստեղծել, որ օպերացիայի վրա քիչ խորտը չտան։ Մեր բանի վարորդը ով է, GP վարորդը։ GP վարորդն ով է։ Հա, դիչի դու քշելին։ Ուրիշի ավտո ո՞նն է։ Այնուս։ Ատը վերևով։ Ուղղակի վերևա քսում էլ ո՞վ։ Այո ժողովուրդ ջան, մեր չքնաղ հայրենիքի չքնաղ հատվածում են գտնվում։ Շատ շատ հրաշալի Գարեգին Նժդեհին այցելության։ Այս մեջտեղը, մեջտեղը թողանում դեպի Խուստուպի բարձունքը։ Էլի քո զատնի է, հասա քո զատնի։ Խոսենք քիչ հետո։ Հələ սпасի գող ջան։ Ահա։ Ժողովուրդ ջան, հասել ենք Խուստուպի բարձունքին։ Հիմա կտեսնեք չքնաղությունը մեր։ Նայեք։ Դիտեք։ Հրաշքը։ Վասիկ սավառնելու ենթակա։ Տեսնում եք, չէ՞ գեղեցկությունը։
մինչ հետո կանցնենք մեծ զորավարին։ Բարի օր բոլորիդ, բարի լույս Խուստուպի լանջերից, գրեթե գագաթ։ Ժողովուրդ ջան, երկար և ուխտագնացությամբ ճանապարհորդությունից հետո հասանք մեր զորավար Գարեգին Նժդեհի մասունքին։ Այստեղ ամփոփված Հավասիկ, նայեք մեր չքնաղ հայրենիքը։ Այս վայրերում կոպվել և կրվել է Եթե եթե օրենքի և մահվան առջև որդիները հավասար չեն, այդ հայրենիքը դատապարտված է։ Մենք կոչված ենք թե օրենքի, թե մահվան առջև հավասար լինել մեզանով և մեր որդիներով, որպեսի վերստին վերականգնի և ոտքի կանգնի մեր տունը, մեր պատիվն ու արժանապատվությունը, այստեղ կանգնած թվում է, թե իշխանություն ունենք նաև ամպերի վրա, սավառնելու պատրաստ, և այդպես է ներշնչվել մեր մեծ զորավարը, այդպես է ներշնչել իր զինակիցներին և մինչև